Նաիրի դպրոցական լաբորատորիաներից հաջորդը ռոբոտաշինական լաբն է։ Ռոբոտաշինությունը հանդիսանում է ինժեներական լաբի զարգացման հաջորդ փուլը։ Լաբի մեջ ներառված ռոբոտաշինական հավաքածուն նախատեսված է ինժեներական լաբորատորիայում ընդգրկված սարքավորումների և ծրագրերի միջավայրում աշխատանքի համար։ Այն հնարավորություն է տալիս սովորել ռոբոտիկայի հիմունքներ։ Իր մեջ ներառում է հետևյալ բաղկացուցիչները։ Գուգարք դ. Մինի համակարգիչ, Նաիրի ղեկավարման սալիկներ, Նաիրի հեռակառավարման վահանակներ, DC շարժիչներ, հեռաչափ զգայունակներ, ինֆրակարմիր զգայունակներ, խրոցներ, USB մալուխ, լիցքավորիչ, HDMI մալուխ և միկրոբե USB փոխարկիչ։